Հոկտեմբերի 1-ից մենք գործարկել ենք Armenpress լրատվական գործակալության ֆրանսերեն էջը, և էջը գործել է ֆրանկոֆոնիայի գագաթաժողովի ողջ ընթացքում, ներկայացնելով գագաթաժողովի լուրերը ֆրանսերեն, ինչպես նաև հայաստանյան լրահոսը ֆրանսերեն լեզվով։ Սա մեր 5-րդ լեզվական տարբերակն է՝ հայերենի, ռուսերենի, անգլերենի և արաբերենի զուգահեռ։ Ուրախությամբ պետք է նշենք, որ լեզվական տարբերակը արդեն, չնայած սոցիալական ցանցերում քիչ ներգրավվածության, մի քանի հազար ընթերցող կարողացել է օրական կտրվածքով մոբիլիզացնել։ Օրվա ընթացքում մոտ 40-50 լրատվական արտադրանք ֆրանսերենով թարգմանվել և տեղադրվել է Armenpress-ի ֆրանսերեն էջում, ֆրանսերեն կեպշններով տրվել են նաև մեր լուսանակարները, ինչպես նաև տեսանյութերը։ Կարծում եմ, մենք այս բաժինը կպահպանենք, որտեղ տեսնում ենք, որ ֆրանսերեն տարբերակը պահանջված է, և ըստ էության կարող ենք արձանագրել, որ Հայաստանի պետական լրատվական գործակալությունը արդեն խոսում է 5-րդ լեզվով։ Նաև մենք ուրախանում ենք, որ մեր մյուս գործընկերներ նույնպես ֆրանսալեզու արտադրանք են արտադրում, և պատրաստ ենք մեր արտադրանքով նույնպես կիսվել իրանց հետ, որպեսզի ավելի լավ արդյունքներ ունենանք, որպեսզի կարողանանք ստանալ այդ սիներգիկ էֆեկտ տալով ֆրանսալեզու լավ լրատվական արտադրանք։ Կուզենայի նաև նորայրին խնդրել անցնել գագաթաժողովի ֆրանսերեն էջի մեջ տեղադրված մեկ այլ հատվածի, Flickr-ի մեր լրատվական ժապավենը, որ արտգործնախարարության համատեղ կարողացել են գեներացնել, ֆրանկոֆոնիայի երևանյան 17-րդ գագաթաժողովի ողջ պաշտոնական ֆոտոհոսքը ներկայացված է ժապավենում։ Այս պահի դրությամբ Flickr-ում տեղադրել են 1285 լուսանկար 21 ֆոտոալբոմով։ Գագաթաժողովից հետո ինքը կպահպանվի և նույնպես կլինի բաց հասանելիության ռեժիմում։ Nous prions d'utiliser cette occasion aussi pour remercier nos collègues d'Armenpress pour leur travail très extraordinaire et de bonne qualité. Et en espérant que ça va continuer après le sommet pendant la présidence de la Réunion à l'avenir. Ուզում եմ բոլորիդ շնորհակալություն հայտնել նախ եւ առաջ լրագրողներին, ովքեր փայլուն աշխատել են ֆրանկոֆոնիայի համաժողովի ընթացքում, արտգործնախարարության մեր գործընկերներին, ովքեր ամենայն աջակցություն են ցուցաբերել լրատվական համայնքին։ Կարծում եմ, մեր 100-ամյակին ընդառաջ մենք նոր նախագծեր նույնպես կստեղծենք։ Շնորհակալություն։